Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Եռաբլուր զինվորական Պանթեոն հուշահամալիր ՊՈԱԿ-ի պետին ազատել են պաշտոնից, վերջինս դիմել է դատարան։ Արմնու լրատվականին հայտի դարձավ, որ Սմբատ Գալստյանը դիմել է դատարան, պահանջելով, որ դատարանը ստիպի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը զերծ մնա Եռաբլուր զինվորական Պանթեոն հուշահամալիր պետական հիմնարկի պետի պաշտոնից ազատելուն ուղված գործողությունների կատարումից և այլ անձի վերոնշյալ պաշտոնին նշանակելու գործողությունների կատարումից ձեռնպա մնալուն պարտավորեցնել, ինչով կապարտվի պաշտպանության նախարարության և հուշահամալիրի պետի կռիվը ցույց կտա ժամանակը։